Արգենտինացի մոդել եւ ֆուտբոլիստ Կրիստիանո Ռոնալդոյի ընկերուհին Ջորջինա Ռոդրիգեսը հանգստյան օրերին ընտանիքի հետ Սաուդյան Արաբիայի Ռիադ քաղաքի հայկական լավաշ ռեստորանում նշել է ծննդյան 29 ամյակը։ Այս մասին հայտնում է alarabia.net-ը։ Instagram-ի էջում Ջորջինան լուսանկարեր հարաբերել, որում նա է սիրելիի եւ երեխաների հետ եռահարկ տորթի ֆոնին։ Ծննդյան տորթը զարդարված է ծաղկային ձևավորումներով, իսկ վրան պորտուգալերենով գրված է եղել ծնունդը «Շնորհավոր Ջորջինա»։ Ռեստորանի Instagram-յան էջում եւս լուսանկար եւ տեսանյութ հարաբերակվել, որինքից գրել են։ Պատիվ է նրանց հյուրընկալելը։ Նշենք, որ լավաշ ռեստորանը բացվել է 2017 թվականին։ Այն Երևանի ամենակոլորիտային ռեստորաններից է, որն իր գույներով նոր շունչ է հաղորդել մայրաքաղաքին եւ Հայաստանի սահմաններից դուրս գտնվող հայկական ռեստորանների ցանցին հայկական խոհանոցը ներկայացնելով նոր մոտեցումներով եւ յուրահատուկ մատուցմամբ։ Ավելենք, որ լավաշը պատկանում է Երեմյան Project-ին, ընկերության գլխավոր տնօրենը Դավիթ Երեմյանն է։ Երեմյան Project-ին է պատկանում Պանդոկ Երևանը, Երևան Շաուրման, Լավաշը, Շերեփը, Պանդոկ Երևան Գետափին, Smoking Chef-ը, Living Stone-ը, Casa Nostra-ն, Renomen-ը, Burgery Angus and More, Seasons Restaurant-ը, Seasons Sweetland-ը, Seasons Սրճարանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։